մի բանը պատկերացվում, որի ներքո կարելի ամեն ինչ, ասենք, անցկացնել, ամեն ինչ մտնել դրա տակ, ամեն ինչ քչի ազատության, երբ որ նորից են կրկնում, էլի ինքը թողնում մի հատ պատասխանը թե ինչի ելնելով ու օգտագործում ազերուտը։ Միած սահմանը թե խիղճը ինչ բան է, որքանով է օբյեկտիվ, որքանով է անաչար գնահատականի հնարավորություն ունեցող ինգերեվուտի։ Հետո նա դրանից հետո կիրառել, չմոռանանք որ այս օրենքը որը կարգավորվելու են հարաբերությունները ամենաներազմած ոլորտը, այսինքն կրոնական համոզմունքների եւ պաշտամունքի ոլորտը։ Հիմա այս տեսակետից եթե ասենք մենք չունենք այն թեկուզ փոխադարձ ընկալման գլոսարի, այսինքն այն բառակազմը, որը բոլորս նույն բանն ենք հասկանում, այն ինչ օրենքի մասին է խոսքը։ Եթե օրենքը կարելի է մեկնաբանել եւ սենց եւ նենց եւ դրա տակ մտցնել, ասենք 1001 ազատություններ, 1001 կողմնորոշումներ, ինչի՞ ելնելով է դա անընդհատ դուրս բերվում քննարկման դաշտից։ Այս 5 անգամվա ընթացքում մենք լուրջ քննարկում, որտեղ դրվում են խնդիրները, թե լավ արժ չկա ասում, այդ հասկացությունների կազմը շտկենք, փիլիսոփայությունը ընդհանուր պայմանավորվել, ինչից են ելնելու, ի՞նչն է օրենքը կարգավորելու վերջին հաշվով, եւ այս տեսակետից ասենք խնդրել են քննարկել կանայական մեկ երկրն Եվրոպայից կան, որտեղից ուզում են գալ, որևէ մեկը այս երկրի ճնոն չի։ Մեր հայրենիքն է սա, մենք ուզում ենք որ այստեղի ներդաշնակություն, ներդաշնակություն այս խառնի ճանաչության պայմաններում հնարավոր չի։ Բարմեն Հաջան, նշեցի, որ 90-թվականին ընդունված ինչ-որ օրենք զուգահեռ պիտի գործիչ չարտնասած չէ։ 2009-թվականին Արմեն Աշոտյանը ժամանակազգային ժողովի պատգամավորը։ Նախագիծը։ Ներկայացրեց նախագիծը, որը առաջի ընտրությամբ ընդունվել է։ Երկրորդի ընտրման ժամանակ ակտիվորեն գործեց Վենետիկյան, մեզ հայտնի Վենետիկյան խմբի ներկայացուցիչները, արգելեցին ու դրանով սառեց։ Նու արգելք նաև, որ դա չի համապատասխան օրենքին, բայց այդ օրենքը չի վերադարձվում։ Նա մինչև հիմա ազգային ժողովի մեջ պահուցում պահած է, օրակարգում կա։ Հիմա երկրորդն է կարելի։ Զուգահեռը դա նկատում է։ Բայց այնի օրենքը սա ուրիշ է։ Երկու նախագիծ կա, մեկը հետ չի տրված։ Այսինքն հստերության հասկանալի է, չէ՞, որ ինքը խառնի ժամանակության հետևանք է։ Այսինքն եթե մենք նստենք եւ դա վերենք ընդհանուր հայտարարին, որը պատկերացնել է ժողովրդի մեր համար, գիտնականների առօք են զբաղվում դրանով, կհասնենք մի ինչ-որ նպատակի, հակառակ դեպքում այս վիճակն է։ Ունի հատեկ այլի Հայաստան Հանրապետության ստորագրական, ՍՆԳ-ի մակարդակով, որը մի շարք օրենքներ են եղել, որ կոչվում են մոդուլի զակոն, այս նմանատիպ օրենքներ, որը բոլորը ենք գրել, պետք է պարտվանդեն դրանք, որի մեջ կա եւ խրճի ազատության եւ էլեկտրոնական կազմակերպությունների մասին օրենք, որը նույն ձեւի արդորս նախարարությունում դա մնացել դրա պահոցում, այս դա շրջանառության եւս չեն անում, բայց փաստաթուղթ ստորագրել է ստորագրում, ստեստանդվում արդորս նախարարությունը, լուբոյ թուրսուրայգրուս կարար եվ հետևանական չմնի և այն ինչոր ժողորդի համարը մեզ ձերնատու է, այդ ձերնատու չէ։ Արդասրման է, դա պահեն ասեն գրնա։ Արատ։ Պան Մարմարյան, դուք գիտեք, քանի իրենց կրոնական խմբավորում անվանող խմբեր կան, չգիտեմ ինչ ասեմ, ավանդներ կան Հայաստանում։ Հայաստանում այս ուղղությամբ գրանցված 67 կրոնական կազմակերպություն, որից 16-ը դա ավանդական եկեղեցիների ցանկ, այս առաքելական եկեղեցի իր մի քանի մասնաճյուղով, ուղապար եկեղեցի, այս հին ավանդական եկեղեցիներ, կաթոլիկներ, մնացածը դա ավանդավորական կառույցներ են։ Երկու տարի առաջ, երբ որ եղավ Գյումրիի դեպքերը և մեր կառույցը ստացավ տեղեկատվություն այն մասին, որ Պերմյակով էինք ավանդավորել, որի գլուխը կառույցի գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մենք հետաքրքրվեցինք, արդյոք այդպիսի կառույցներ կան Հայաստանում, այս կապված։ Պարզվեց, որ մոտ Հայաստանում այդ կառույցից մասնաճյուղ 35 կառույց կար, այդ թվում և Գյումրիում։
Կերմիկովի ծնողները եղել են կառույցի ղեկավարներ, մայրը և հայրը, իսկ Կերմիկովը զինծառայությունից եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Սա այն փաստն էր, որ մենք ընդհանրապես հրապարակ։ Իսկ չգրանցած կառույցները մոտավորապես արդեն 300-ից ավելի կլինեն, դրանք գրանցում են կարան և կրոնական, չգրանցածն են, կաղագրանցածն են առողջական, գիտական, ուսումնական, տարբեր անվանք տարբեր։ Նրանք, որոնք պետք են ասենքները ինչ-որ մի խնդիրների համար։ Եվ բոլորը ներվի հայտնի է, որ հիմնականում արտասահման գույնավոր ապահովությունները կազմակերպում, իր ինքը իր օբորը, որպես աջակիցներ, դնում է այդպիսի կառույցների վրա։ Մենք ունենք ևս ես այդ նկարը հրապարակելեմ, որտեղ Ամերիկայի դեսպանը, կուսակցության ղեկավարը և ավանդավոր կառույցի ղեկավարները իրար հետ հանդիպում էին ընդդիմությունից առաջ։ Գյումրիում էր դա նկարված, Facebook-յան հիմիջում էլ կա, կարիք վերջնը կկանալ։ Պարոն Խաչատրյան, միջազգային փորձառություն է տալիս, որ հնարավոր է, հա, օրենքով, օրական կազմակերպությունից համեմատար Ռուսաստանի փորձառություն է տալիս և եվրոպական մի քանի երկրներ, ինչու Հայաստանը չի կարողանում քայլ առաջ հանել և գոնե տոտալիտար ավանդների արգելման համար ինչ-որ քայլ առաջ է միշտ պետք անի, ելնելով նրանից, թե մենք ինչ քայլերի հաջորդականություն ենք պատկերացնում, և նրանից հետո քայլ առաջ անել, որովհետև քայլ առաջը միշտ կարող միշտ չի որ տանում դեպի ինչ-որ այնտեղ որտեղ տաճար կա էլի, այլ առաջ կարողա տանի դեպի անդունդներ։ Ու այս տեսակետից մենք գտնում ենք, որ ամենաճիշտը դա մասնագետների շրջանակում ամենայն մանրամասները հնարավոր ահազանգերը, հնարավոր մարտահրավերները, հնարավոր արդեն սպառնալիքները հաշվի առնելով ստեղծել օրենք, որը հնարավորություն կընձեռի ներդաշնակ իրավիճակի, ոչ թե դաշտ, որտեղ ինչ ասել կարող են ել, և ամենակարևորը, որ ըստ էության ճնշումային ուղղություններով այդ դաշտի վրա ազդեցության հնարավորությունների մեծ գամը առաջացնել։ Մեր խորին համոզմամբ մեր շահերից, մեր ժողովրդի շահերից չի ելնում այդպիսի իրավիճակը, ոչ մեկը դեմ չի, որ մարդը ունենա համոզմունքներ կրոնի մարդում, ունենա իր հավատը, ունենա իր ցիսակարգը, բայց միևնույն ժամանակ պետք է հաշվի առնենք, որ թե իսկ այն ամենը, ինչը հայտարարում է այստեղ այդպիսի ինչ ֆիլտրով ենք անցկացնում, որ հասարակությունը նրան ընդունի, ճանաչի և նրա հանդեպ չունենա որևէ բացասական վերաբերմունք։ Այս իմ համար հասկանալի բան է, բայց իմ համար հասկանալի չի, որ բերեքը ստեղծեն, հետո կտեսնենք էլ թե որը ինչ կանի, ես այդ եմ կողնորոշում։ Այդ օրենքի իմաստը է դեպքում, եթե 5 անգամ ես օրենքը վերել եք, տարիներ չենք կարողանում ընդունել, հետո մենք չենք օրենքը փոխելու ամեն առանձին վերցրած կառույցի այս կամ այն իրավական տատանումով կամ որևէ ինչ-որ ընթացքով, որը դատապարտելի է հասարակական բարոյականությանը, դեմ այն ամեն ինչ պերսոնալության մեջ գրված է։ Հիմա այս տեսակետից ես գիտեմ, որ չի կարելի ամեն անգամ վերել ու սայլը դնել ձիերից առաջ։ Ես ամեն անգամ մենք դրա հետ ենք շփվում, էլի որ կամ պետք է լինի այն տրամաբանությունը, որը կտանի դեպի ներդաշնակություն հնարավորություն կտա, ի սկզբանե բացառել ստեղծ չափորոշիչներ, այդ չափորոշիչները հնարավորություն կտան ճշգրիտ պատկերացում ունենալ, թե որն է հակահասարակական, որն է հասարակության շահերից կամ ընդհանրապես մարդու շահերից ելնող, որտեղ այս տեսակետից պարզ պատկերացնում ենք, որ տարբեր կրոնական պահանջներ, տարբեր կրոնական ուղղություններ, որոնց թվում նաև ասենք համարվող նաև քրիստոնեական կրոնական ուղղություններ որպես առաջարկություն, հակվել են տարբեր զարգացած երկրներում։ Այդ չենք ասում էլ մի բան, որ հենց Հայաստանում պետք է ինչ-որ լուրջ ամենայն ճշգրտությամբ չափորոշիչներ դրվեն, բայց ամենտեղ դա գործունեն, ինչ պետք է մենք ինչ-որ չունենա։ Պետք է պարզ պատկերացնեն, թե երբ որ ասում են թռնից դուղը, տնից թում, սրտից սիրտ, ուղեղից ուղեղը, ինչին ա վերաբերվում։ Այդ խարոշչության տարբերակին ա վերաբերվում, ինչ է որտեղ կարելի, մեզ անմիջոր եզրույթեր այդ հայտեկել հոգեբանական բնություն։ Բերեք դա սահմանը, որ հասկանանք, թե չէ ամուսիների միջև կարելի է հոգեբանական բնությունը, և դրանից ելնող քրեական է պատասխանատվություն կարելի։ Հիմա քանի դեռ մենք այս ամուր վիճակում փորձում ենք ընդունել, մենք
ես մտահոգված եմ, որ կարող ունեն շատ լուրջ վրիպումներ ու սխալներ, եւ հետո կյանքը սկսի շտկել այն, ինչ որ ամենասկզբից պետք է արվեր, եթե մենք իմաստություն ունենք։ Եվ փոխանական կառույցների հետ կապված հարցերը մեզ միշտ ցանկացած են եվրոպական կոմիտեի 2020-ի առաջին մասին։ Երկրորդ մասն դարձած որոշում չի ուզում ոչինչի, ոչ ընդհանրացի, ոչ ջուր կառուցման դա օգտագործել։ Այնտեղ հստակ նշված է, որ քրոնական կառույցները կարող են համապատասխան իրանց իրավունքներ, եթե կա հասարակական անվտանգության խնդիրներ։ Սա է։ Իսկ այն ինչ կապված է նոր օրենքի հետ, կարող հաջորդել, ուրեմն ես այսպիսի մի հատ գիրք եմ նրան, այդ հատի 2008 թվականին, սա դատավորների միությունն է, դատավորների միությունն է, մտքի ազատությունը, մտքի, խրճի և քրոնի ազատությունը, չէ, խրճինի Ուրեմն այն ինչ որ հիմքը օրենքի մեջ է, խոսքի ազատություն դա մտքի դրսևորումն է, որպես խոսքի ազատություն, մտքի ազատություն ենք մենք ասում, միտքը որպես այդպիսի կարա լինի կալանավորված, սահմանափակված շարժման մեջ եւ այլն եւ այլն, մարդիկ հենց սովետական միությունից դուրս չեն, չէ, ինչի՞ Ռուսաստանը մեր ասացին անսացող երկրա դառնում, որտեղ դնում լուրջ քննարկում էլի, որ խիղճ կարելի ամացնել, դրա համար իրանց մոտ այդ օրենքից հանում են այդ խղճի հարվածը, ասում որ քաղաքական կազմակերպության մասին օրենք, որ շատ հասկանալի է, այդ խիղճը դրեցին, սկսվում արդեն թե այդ որն է, ինչ է եւ այլն էլի, դա ինչպես կարելի, հիմա մի բան էլ ավելացել է, մի միտքը մնում է այլն, մտքի ազատություն, կա խոսքի ազատություն, մենք բոլորս գիտենք այդ խոսքի ազատությունը ֆիքսվել է տարբեր տեղեր, որպես այդպեսին հոսեն օրենքներ սպասարկող դա խոսքի ազատությունը պրոսելիտիզմի հետ մտնում հակասության մեջ, հոգևորության հետ, այլ բոլորս գիտենք, հիմա մտքի ազատություն, մտքի ազատություն ասելով ինչ ենք հասկանում, հետո այդ մարդիկ գան են հեղինակները, զամբիացման պրոցես, ճիշտ չկա, դե մի զամբիացման պրոցեսն է կարող են քննարկել, մեր չափորոշիչները դնել, հա, ժողովրդին դա համապատասխանող ինչ որ մի երևույթ է, թե նրա հազարամյա շահերի դեմ ակնարկում, հիմա բոլորս պարզ հասկանանք, թե չէ մենք ստեղ նստել ենք, ասենք այդ մարդիկ գոյություն չունեն, մենք էլ նստել ենք այդտեղ, փորձում ենք բարձրացնել հարցեր, որոնք կարկախվում են օդում, որովհետև պատասխանող կողմը չկա։ Իսկ դրանք ինչ որտեղ թարգմանված բերված են, ինչ կա, մտքի ազատություն դրսում, տարբեր համանման երևույթներ մնացել են դեռևս անգամ մեծ ֆրանսիական հեղափոխության ժամանակներից, երբ որ մարդիկ խորամուխ չեն եղել հասկացությունների մեջ, հասկացությունները ստացել են իրանց ընթացքը, դա շատ վտանգավոր երևույթ է, ինքը իրանով ճիշտն ասում է, դեռ Ավրելիոս, Մարկոս Ավրելիոսի ժամանակներից է, որ ասում է դու ինքը դեմ է մարելին, որ ինքը խոսում է, որ չի կարելի էլի մարդկանց հոգեբանական այնպիսի վիճակների մեջ դնել, որ նրանք կրոնախեվ դառնան, երբ որ ասում է դու ինքը դեմ է մարելին, ասում է ինչպես կարող եմ ես դեմ լինել իմաստնության այդ սրբազան սևակներին, ոչ, Քավլիչի, ես դեմ եմ այն արփեցման գինուն, որը այդ սրբազան սրբակներով մատուցում են ժողովրդին հարբացուցիչները։ Ինտեր լավ է, հասկանում եմ Ավրելիոս, այլ դեռ երբ ասել էլի անիշեն ժամանակներ։ Բայց քրիստոնեի քան շրջան։ Իմ վերջում ի՞նչ է պատճառը, որ նախորդ օրենքում կարողացան սահմանել ինչ է ասել է հոգեբանական բռնություն, սակայն այս օրերի հոգեբորցություն տերմինը սիններով է օրենքը շատ լուրջ քննարկումն է անցել, ինչքան էլ դա մի քիչ զավեշտական չէ, հնչի, ինքը լուրջ քննարկումն է անցել, որ եթե անգամ նրա օպտիմալությունը, այսինքն իր համապատասխանությունը, համաչափությունը հասարակությանը, համապատասխան ավելին է, հիմա այստեղ մենք երանավետ պետք է դիմել համար, որ գրողներից մարդիկ լինեն, եւ մենք այդ հարցերը ուղղել ստանանք, մենք պատասխանը ես համոզվածելով չենք ստանում այն մակարդակի վրա, որ համաձայնենք ու համաձայնենք, որովհետեւ կգան այս օրը ինչի չեն եկել, նախորդ գան, եկեք ինքում հետ պետք է գայ, մենք դարանա, ես որպես համասարանական էքսպերտ պատրաստ եմ այդ մարդկանց հետ բացառիկ աշխատել բոլորի ներկայությամբ, թող գան լրատվամիջոցների ներկայացուցիչները, ինչպես ասենք այսօր կան հավաքված են եկել ինչ որ մարդ, շատ լավ, այդ մարդկանց հետ քննարկում ենք, այդ քննարկման ժամանակ ամեն ինչ կտեղի կլինի, հավատացնում եմ ձեզ, որովհետև ոչ մի մարդ բանականությունից դուրս
բաներ ի վիճակի չի փաթաթել մեր ժողովրդի մեզին։ Պարոն Խաչատրյան, նախատեսումը ազգային ժողովում լսումն է հենց այս նախագծի վերաբերյալ, բայց չեք կարծում, որ միջև նախագծի մշակելն է պետք փորձագիտական շրջանակի հետ կտակ։ Այո, որովհետև հասարակական գիտակցության մեջ կողմնորոշումը ճիշտ այնպեսին է, ինչպես մարդկային գիտակցության մեջ։ Հազար անգամ կարող ենք թե երթվել, որ ինքը այս չի քաշի այստեղից դնի այստեղ, բայց եթե գիտակցության մեջ եթե կայացել է այդ որոշումը, նա վերցնել հասարակական գիտակցությունը, պետք է պատրաստ լինի հասարակական գիտակցությունը քննարկումների արդյունքում ձեռք է բերում իմունիտետ։ Իմունիտետ այն ամենի առաջ, ինչը վտանգ կարող է, որտեղ ոչ մեկ հավատացնում դες որտեղ են անցկացնի հայ ժողովրդի ներկայիս խնդիրները չի կարող պատկերացնել, 100 պատշաճիներ չի կարող, այս խորը պատկերացնես, որ այդպիսի ընթաց կարող անաս ապահովել։ Հիմա մեր ասած ինչ արու գանք նստենք խոսենք, թող հասարակայնությունը տեղյակ լինի, խոսեցին այս չափորոշիչները, բռնում են, չեն բռնում, ինչքանով ձևակերպումները կորեկտ, այս ամենը դա ընթացք է, որի պարբերական լուսաբանումը հասարակական կարծիք կստեղծի, յուրաքանչյուր օրենք դա ինչ որտեղ հասարակական կարծիքի դրսևորումը, դրա համար տարբեր երկրների օրենքներն են տարբեր, որովհետև ժողովրդներն էլ տարբեր չեն, այդ մարդկանց գիտակցություններն էլ տարբեր չեն, ավանդույթներն էլ տարբեր չեն, մարդկային խառնվածքները ուրիշ էլի, եթե մենք վերցնում ենք ասենք հյուսիսային ժողովրդը, շատ հարգում եմ էլի երբ սկանդինավներին, բայց հիմա սկանդինավները փորձեցին միանալ ֆրանսիացիների հետ, տնտեսական հարց է, էսել չի, սա շատ նույն հարցեր են, շատ վճռորոշ հարցեր են, բայց այնտեղ որոշեցին միանալ Volvo-ն եւ Renault-ն։ Ընդհանրապես 6 ամիս հետո չնայած 60% եկամուտի դիպատկանալ Renault-ին, ֆրանսիացիները ստուգանքները մուծելով ազատագրվեցին այդ հարաբերություններից, որովհետեւ այն մարդիկ սառը մարդիկ էին, սրանք էլ են մուծանալ։ Երբ որ մի հարց ինչ-որ քննարկում էին, որ պետք է լուծեն, համընդհանուր լուծում չէին կարողանում գալ։ Հիմա կամայական օրենք ինքը այսպիսի բարդության օրենք հատկապես, որը շոշափում է նրբագույն լարերը մարդկային ինքնության, ազգային ինքնության, նա պետք է քննարկվի եւ միայն հասարակական դիտարկության մեջ մարսվելուց հետո կարելի ասել, որ այդ օրենքը ընդունենք, որովհետեւ այս դեպքում մենք օրենքի պարտադրանք ենք սկսում, օրենքի պարտադրանք ժողովրդին, օրենքի պարտադրանք իշխանությանը, մենք համարում ենք խիստ վտանգավոր այս հարցում։ Քննարկման իմիտացիա ստեղծելու չի կարելի քննարկման իմիտացիա, դրա համար եք ասում, որ բոլորի ներկայությամբ պետք է ընդհանրակ քննարկվի։ Չէ, պարոն Խաչատրյան, որտեղ իմ ներքին համոզմամբ ստարսկույտ ստնային աշխատանք կատարելու հնարավորություն ունեն, եւ հիմա պարտաճանաչյուրեն արտադրության նախարարի նախարարությունը կատարում են այդ հնարավորությունը տնային աշխատանք, թող անի դա այդ հրապարակային քննարկման ոչ թե տաշպարն ամենը ավանդավորական կազմակերպիչներ այս նորինքի նախագծի համաձայն ինչ նոր հնարավորություններ իրանքն են ստանում, մասնավորապես ՍՆՄ-ներում շնորհվում են այդ տեղեկությունները, գիտեք որ կարող են անարգել, թափանցել բանակ, քրեակատարական հիմնարկել, ինչի կանգես մի սա այս մասին։ Դա միջերես օրենքներ ուզում թափանցել։ Պաշտոնապես թե ոչ պաշտոն։ Պաշտոնապես, մենք օֆիցիալ եւ դատական որ Թուրատրեք մենք ավանյակային հերոսացուց լինենք կամերաներում, խոցերում, եթե հնարություն տանք, որ կալանավորները նայեն կյանքի խոսքի օրինակ հավասները, կյանքի խոսքի գրացը։ Դրանց բացի դպրոցները մեր լինահայքիները իրենց ծիսակատարություններն են կատարում ամուսնական։ Դե պաշտոնապես դպրոցներում։ Այո, այո, պաշտոնապես անում։ Ու մինչև առայսյոր դա չկա։ Իրանից հետո արդեն դերն է վարչության կրճատին, հիմա դրորը հասարակ մի փոքր բաժնի կարգավիճակով ՊՕԱԿ, ոչ ինքնաֆինանսավորման հիմնական դաշտ, ինքնաֆինանսավորում չէ, պետական ոչ առևտրային կազմակերպության կարգավիճակով, ասած Վարդանյանը ղեկավարը։